Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը լսումներ է անցկացրել քննարկելու Մարկ Լիբիի թեկնածությունը Ադրբեջանում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնում։ Լիբին խոստացել է նոր պաշտոնում նշանակվելու դեպքում աջակցել Վաշինգտոնի ջանքերին, նպաստելու Ադրբեջանի ու Հայաստանի միջև արդար և կայուն խաղաղության համաձայնագրի կնքմանը։ Դիվանագետը նաև շեշտել է, Միացյալ Նահանգները պետք է շարունակի դատապարտել բռնությունը և բռնության սպառնալիքները։ Ես գիտեմ, որ այս հանձնաժողովը շատ անդամներ մտահոգություններ ունեն Ադրբեջանի հետ կապված։ Ես սկիսում եւ հասկանում եմ այդ մտահոգությունները։ Կայուն եւ արժանապատիվ խաղաղության համար կենսական նշանակություն ունեն ինչպես տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը, այնպես էլ տարածաշրջանի, այդ թվում Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների եւ անվտանգության հարցերի հասցեագրումը։ Հարկ է նշել, որ ԱՄՆ-ի եւ մեր եվրոպացի գործընկերների օգնությամբ կողմերը ավելի քան երբևէ մոտ են համաձայնության հասնելու։ Խաղաղության համաձայնագրի կյանքի կոչումը ավելի կխորացնի ԱՄՆ-ի եւ Ադրբեջանի կապը, ինչը կկայունացնի տարածաշրջանը եւ հետ կմղի մրցակիցներին, որոնք ձգտում են ընդլայնել ռազմավարական ազդեցությունը և օգուտ քաղել հակամարտությունից։ Մարկ Լիբին եւս մեկ անգամ շեշտել է, մարդու իրավունքներն ու ժողովրդավարությունը Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության առաջնահերթությունն են։ Բաքվում Միացյալ Նահանգների դեսպանի թեկնածուն նաեւ պատասխանել է ներկաների հարցերին եւ լսել նրանց նկատառումները։ Հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը մասնավորապես կոչ է արել Լիբիին վճռական դիրքորոշում հայտնել Լեռնային Ղարաբաղի դեմ Ալիևի հանցագործությունների հետ կապված։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունների ամենախնդրահարույց կետերից են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունն ու իրավունքները։ Ես լրջորեն անհանգստացած եմ, որ առանց միջազգային ամուր երաշխիքների Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ծայրահեղ խոցելի կդառնա։ Ինչ հնարավոր սցենարներ եք տեսնում ԼՂ ժողովրդի համար, եւ արդյոք ընդունում եք իմ մտահոգությունները, որ նրանց ֆիզիկական անվտանգությունն ու իրավունքները վտանգված են։ Լիբին արձագանքել է, կիսում է տարածաշրջանի իրավիճակի եւ Լեռնային Ղարաբաղի հայության ապագայի մասով Մենենդեսի մտահոգությունները։ Պետք արտուղար Բլինքենը ջանքեր է գործադրել, փորձել պայմանավորվել եւ հեշտացնել կարգավորման ընթացքը։ Լավ նորություն է այն, որ կողմերը շփվում են իրար հետ եւ լրջորեն ներգրավված են։ Դա գուցե հեշտ չի տրվում, բայց համաձայնությունը, որին ցանկանում ենք հասնել, պետք է հասցեագրի ինքնիշխանության, տարածաշրջանի բոլոր մարդկանց իրավունքների եւ անվտանգության, ինչպես նաեւ տարածքային ամբողջականության խնդիրները։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակին, չեմ ուզում կանխատեսումներ անել, քանի որ այդ հարցը պետք է լուծեն կողմերը։ Սակայն եթե նրանց իրավունքներն ու անվտանգությունը հաշվի չառնեն, երկարատև կարգավորում չի լինի։ Մենենդեսը սակայն հակադարձել է, Վաշինգտոնը կարգավորման գործընթացում լուրջ դերակատարում ունի։ Սենատի արտաքին հարաբերությունների հարցով հանձնաժողովի նախագահը մտահոգություն է հայտնել նաև Լեռնային Ղարաբաղի շարունակվող շրջափակման կապակցությամբ, ինչը հումանիտար ճգնաժամի պատճառ է դարձել։ Դուք այսօր հրապարակավ դատապարտում եք շրջափակումը և հորդորում եք Ալիևին ապաարգելափակել Լաչինի միջանցքը, դիմել է Մենենդեսը Լիբիին։ Այս հարցում Վաշինգտոնի դիրքորոշումը կացած է 3 տարից։ Նախ ԱՄՆ-ը քննադատում է ցանկացած միակողմանի գործողություն, որը սպառնում է մարդկանց անվտանգությանը, խաթարում վստահության մտնոլորտը եւ մեծացնում ռիսկերը։ Կարճաժամ կետերանկարում հարկավոր է վերահսկել իրավիճակը եւ շարունակել կոչերն ու ճնշումները, վերականգնելու քաղաքացիական եւ առևտրային հաղորդակցությունը։ Միջնաժամ կետերանկարում մենք դիտարկում ենք աջակցության հարցը։ Այդ տարածք մուտքի հնարավորություն չունենք, բայց ԱՄՆ կառավարությունը 21 միլիոն դոլար է հատկացրել հումանիտար օգնության համար։ Այնուամենայնիվ երկարաժամկետ լուծումը խաղաղության համաձայնագիրն է, որը կապահովի տարածաշրջանում բոլորի իրավունքներն ու անվտանգությունը։ Մենենդեսն արձագանքել է Լիբիի խոսքերին. «Մինչ մենք ուղղակի հետևում ենք, մարդիկ են զոհվում»։ Դիանա Գասպարյան, Լուրեր։